Ժամանակակից արվեստի թանգարանը մայրաքաղաքի արվեստասերների գնահատմանն է ներկայացնում գեղանկարիչ Հայդուկ Սմբատյանի նոր «Պատուհաններ» ցուցադրական նախագիծը, որը հեղինակի չորրորդ անհատական ցուցահանդեսն է։ 7 տասնյակից ավելի գործեր, որ միավորված են գեղագիտական և կառուցվածքային ընդհանրությամբ, ցուցադրվում են պատուհանների ցանցի սկզբունքով, ընդգծելով դրանց ներքին օրգանական կապի անքակտելիությունն ու վերացարկումների դինամիկան։ Նկարիչն այս նախագիծը պայմանականորեն բաժանում է երեք փուլի, որոնք շարունակում և փոխլրացնում են միմյանց։ Հայդուկի գնահատմամբ յուրաքանչյուր գործ իր առանձնահատուկ ճակատագիրն ունի և ազատ արարման ընթացքում է ամբողջանում հեղինակային գաղափարը։ Ստեղծագործության մեջ այդ անորոշությունը շատ կարևոր է, ոչ մի տենց որոշակի բան չկա։ Այսինքն ոնց կստացվի։ Նախօրոք չգիտես ինչ կնկարես, ոնց կնկարես, որ այդ ֆորմաները կգրավեն կամ ինչ ուղղությունով կգնաս։ Որ այդ ստեղծագործելու համար ինձ թվում է դա անհրաժեշտ է։ Թանգարանում փաստում են, հենց այստեղ են ձևավորվել գեղարվեստի և նորարարության ազատ ստեղծագործական սկզբունքների մասին մի քանի սերունդների պատկերացումները և պարտադրված գեղարվեստական կարծրատիպերի մերժումը։ Շարունակելով տասնամյակների ավանդույթը, թանգարանն ազատ հարթակ է տրամադրում կաղապարից դուրս մտածող հեղինակներին և Հայդուկ Սմբատյանը լիարժեքորեն համապատասխանում է թե թանգարանի կոնցեպտին և թե պահանջներին, քանի որ դուրս է հստակ գծագրված սահմաններից։ Պատուհաններ, ճաղեր, փեղկեր, հեղինակը փորձում է ստեղծել մի իրականություն, որը հատում է ֆիզիկական աշխարհի սահմանագիծը։ Իզուր չէ, որ նա պատուհան է ընտրել, որովհետև որ նայում եք և սկզբից շփոթվում ես, դու ես պատուհանից ներս նայում, թե պատուհանից դուրս ես նայում, և դա արդեն մտածելու տեղ է տալիս, նաև զգացմունքների տեղ է տալիս, ինչպես ես դու զգում, ինչպես ես ընկալում ներքին աշխարհը, արտաքին աշխարհը և այդ կապը մեկ միմյանց հետ։ Տարբեր ձևաչափերով ցուցադրված գործերն ամբողջությամբ հեղինակային մտահղացմանն են ենթարկում ժամանակակից արվեստի թանգարանի ցուցասրահը, լիովին վերափոխելով ցուցադրական տարածքը։ Այստեղ ներկայացված աշխատանքները ձևաչափային առումով, եթե իրենք չորս են, ինն են կամ ավել են, բայց մեկը մյուսի մեջ լրացնելով, մեկը մյուսի հետ շղթայական անմիջական կապ ունի և ձևավորում է ամբողջ էքսպոզիցիոն համակարգը և դիտարկվում է մեկ մեծ բովանդակային խորության մեջ։ Հայդուկ Սմբատյանի նոր ցուցադրական նախագծին արվեստասերները կարող են ծանոթանալ մինչև փետրվարի 28-ը։ Նունե Ալեքսանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։